masz na sercu krawie radek, bo celimy czając dorośliwać. Զոհված ինծարայող Հակոբ Մանթաշյանը մարտի գնալուց առաջ մորը նամակ է գրել և խոստացել. Հաղթանակով ենք վերադառնալու։ Գրել էր թղթի վրա, տվել իր ընկերոջը, իր գլխարկի և կախազարդ տանկի հետ, որպեսզի փոխանցեն ծնողներին։ Ծնողներին նամակը և գլխարկը տվել են հուղարկավորության ժամանակ։ Հակոբը ուներ սիրած աղջիկ ու նույնիսկ նամակի մեջ գրել էր այդ մասին, որ մայրը կապը պահպանի այդ աղջիկը հետ։ Հակոբը վազել է դեպի տանկը, որպիսի օգնի իր հրամանատարին և զինընկերներին, բայց չարաբաստիկ աթսն ոչնչացրել է Հակոբի տանկը։ Հակոբը պատվով է կատարել իր արջև դրված առաջադրանքները և հերոսաբար նհատակվել հայրենիքի սահմանները պաշտպանելիս։ Հակոբի զոհվելի լուրը իմացել են հոկտեմբերի 17-ի առավոտյան, դեպքը տեղի ունեցել հոկտեմբերի 16-ին։ Հակոբին զանգել է հրամանատարը, Հակոբը գնացել է հրամանատարին և իր զինագից ընկերոջը օգնության, այդ պահին մոտաչու թռչող սարկը թիրախավորել է Հակոբի տանկը և ոչնչացրել է։ Այդ մասին մեզ տեղեկացրել են իր ընկերները, բայց մենք Հակոբի դին գտել ենք հոկտեմբերի 26-ին, դեպքից 10 օր անց, և այդ ընթացքում հույս ունենք, որ նա ողջ կլինի, և նրան փնտրում ենք նույնիսկ հիվանդանոցներում։ Հակոբի մորը միշտ ասում ենք, որ տղան ողջ է, ու հույս ունենք, որ անգիտակից ինչ-որ տեղ պառկած է, բայց ապարդյան։ Մարտի ժամանակ հերոսաբար զոհված տանկիստ Հակոբ Մանթաշյանը Գեղարքունիքի մարզի Վերին Գետաշեն գյուղից էր։ Խիզախ զինվորը օդանավակայանից միանգամից մեկնել էր Մարտի դաշտ։ Արեք TV-ի հետ զրույցում պատմեց Հակոբ Մանթաշյանի քույրը Նելի Մանթաշյանը։ Սեպտեմբերի 15-ին մեկնել են Կովկաս 2020 թվականի զորավարժություններին։ Լուրը իմանալով շատ անհանգիստ էր և ուզում էր անհապաղ վերադառնալ հայրենիք, և այնպես սեպտեմբերի 30-ին վերադարձան հայրենիք, օդանավակայանից մեկնել են Մարտի դաշտ։ Սեպտեմբերի 27-ին, երբ սկսվեց պատերազմը, նրան ասեցի, որ պետք չէ գալ Հայաստան, թող մնա այնտեղ, բայց ինքը նույնիսկ բարկացավ, ասեց, որ չի կարող ինքը հանգիստ նստել Վոլգոգրադում, երբ Հայաստանում պատերազմ է։ Երբ զանգում էի Հակոբին և հարցում ինչպես էր, նա միայն խոսում էր իր տանկից, ասում էր, որ տանկն է նորոգում, տանկն է լվանում, մաքրում, շատ էր սիրում իր տանկը, չգիտեմ, ոգևորված էր պատմում իր ծառայության մասին, ինչ-որ մեդալ, որ ստանում էր, անպայման զանգում պատմում էր, շատ ոգևորությամբ, սիրով էր ծառայում։ Հակոբը շատ խելացի էր, փոքր ժամանակ մենք իր հետ պարապում էինք մաթեմ ու երբ վերադառնում էինք տուն, միշտ ճանապարհին նրան ասում էի, որ ինչ բաժին էր նա տա, գործերը ես նույնական եմ, որպեսզի հանկարծ միշտ իր հետ լինենք, բայց ցավոք այդպես եղավ, տարբեր բաժիններ ընդունվեցինք ու նա միշտ ինձ ասում էր, որ կապ չունի որտեղ ենք սովորում, ինքը միշտ իմ հետ է լինելու ու միշտ ինձ պաշտպանելու է։ Անդհատ խոսում ենք և ասում ենք, որ պետք է վերադառնա ու հավաքվենք, միշտ իրար հետ լինենք, բայց չեղավ այդպես։ Անվեհեր տանկիստը ընտանիքի մինուճար որդին էր։ Ավակ քույրը սեպտեմբերին դուստր է ունեցել և իր զոհված եղբոր երազանքը կատարել, անունը Անգել է դրել։ Քույրը ամուսնացած էր, հենց սեպտեմբերին ունեցավ երեխան և Հակոբը միշտ ուզում էր երեխային տեսնել, նույնիսկ Վոլգոգրադ մեկնելուց առաջ գնացել է հիվանդանոց, բայց բժիշկները չեն թողել տեսնել երեխային։
Եվ ասում էր, որ քրոջ աղջկա ունը պետք է դնեն անգել, եւ այդպես էլ քույրը արել է, երեխայի անունը դրել է անգել։ Ծնողները հիվանդ են եւ չգիտեմ, անցած սպասում են իր տղային, նույնիսկ մայրը այսօր ինձ ասաց, որ չի հավատում որդու մահվանը։ Ուղարկավորության ժամանակ դեռ փակ է եղել։ Հակոբին ճանաչել է իր պապը։ Պապը շատ էր սիրում Հակոբին, բոլոր թողնելից ավելի շատ։ Ու Հակոբին մեջ ամբողջ գյուղն էր սիրում, դպրոցի ամբողջ անձնակազմը, չկար այդպիսի մեկը, որ չսիրեր Հակոբին կամ Հակոբին մասին ինչ-որ վատ ասեր։